Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Բարի երեկո։ Առաջինը եթերում կարևորի մասին ոդքասթն է, ես Դավիթ Ստեփանյանն եմ, այսօր իմ հյուրն է քաղաքագետ, միտք-վերլուծական կենտրոնի ղեկավար Լիլիթ Դալաքյանը, բարոյցիկ Դալաքյան։ Չենք կարող չխոսել Գյումրիի ընտրություններից։ Չենք կարող չխոսել այն հեռանկարների մասին, ըստ իս դա ամենակարևորն է։ Ամենայն դեպս ես եմ դա քաղաք Գյումրիի ընտրությունների արդյունքներից, որոնք բացվում են մեր երկրի առջև, եթե մենք համարենք, որ այս ընտրությունները, Գյումրիի ընտրությունները, դա եղել է կարելի ասել պրայմերիս 26 թվականի խորհրդարանական ընտրությունների։ Ինչ է ձեզ համար այս Գյումրիի ընտրությունների արդյունքը, ինչ է նշանակում սա ձեզ։ Նախ ես հավալի մի բան եմ տեսնում, որ փորձ է արվում ողջ Գյումրիի բնակչությանը թիրախավորել, վիրավորել, դավաճան, գիտեք, սև-սպիտակի սահմաններում տեղավորել, ընտրեցիք քրեական տարերին, նախ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ընտրել ում ուզում է։ Դա նույնն է, եթե Նիկոլ Փաշինյանի ընտրողներին էլ հիմա իրանք թիրախավորեն, ասեն իրենց բառերով, ես երկու կողմից էլ չեմ ընդունում, մեկը մեկին ասում է դու թուրք հասեր ես, մեկը մեկին ասում է դու ռուսաս տրուկ ես, սա քաղաքական սխալ մշակույթ է։ Այլ հարց է, որ եկեք հասկանանք, այդքան իրոք շատ ձայներ է հավաքել, կոնկրետ պրոռուսական թեկնածու ես Վարդան Ղուկասյանն եմ այստեղ ավելի շատ նշում, նա խոսեց Ռուսաստանի մասին, Մարտուն Գրիգորյանին չեմ համարում պրոռուսական թեկնածու, նա ստացել է ընտրության իրավունք ունեցողների մոտ 10% ձայների, այսինքն 40 որոշ տոկոսն է, 45 գնացել ընտրության, 20-ը ստացել է Վարդան Ղուկասյանը, եթե 100%-ը գնային, այսպես նայենք, դա այդքան էլ շատ չի, մարդը տարիներ շարունակ եղել է քաղաքապետ։ Երկրորդը, իմ կարծիքով այս ընտրությունը ընդդեմի էր, հանունի չէր, այսինքն ինչպես Սերժ Սարգսյանին մերժեցին 18 թվականին ընտրելով Նիկոլ Փաշինյանին, հիմա էլ Նիկոլ Փաշինյանից դժգոհող այդ զանգվածն է ռադիկալ, ընտրեց Վարդան Ղուկասյանին, ես չեմ տեսնում այստեղ ծրագրային ինչ-որ լուրջ տարբերություններ, կամ ընդհանրապես ծրագիր չեմ տեսնում, Քահազարշավը մենք տեսանք, չէ, թուրքը դու ես, Արցախը հանձնեցիր, ես Գյումրի բառը այդտեղ շատ հազվադեպ էի լսում, գյումրեցիների խնդիրների մասին չէի լսում, որևէ մեկը խոսի։ Հաջորդը, մենք մեղադրում ենք, որ գյումրեցին ընտրել է քրեական ենթամշակույթը։ Ինչի են քրեական ենթամշակույթը ներկայացնող մարդիկ, ինչու դեռևս մասնակցում ընտրություններին։ Կներեք, դա այդ հարցը մի ուղղեք գյումրեցիներին։ Մարդիկ կարող են սխալվել, իրենք պարտավոր չեն քաղաքագետ լինել, բայց դուք ասում եք, դուք կեղծել եք, դուք 5000 դրամ բաժանող եք, 7 տարի մենք կարելի է նույն բանը անդադ ասել։ Բացի այդ, գիտեք, մարդկանց նյարդայնացնում է այդ քարոզը, այսինքն մեզ ուզում են դնել հիմարի տեղ։ Մենք կարող ենք 7 տարի անդադ նույն պլաստինկան պտտացնել, սև-սպիտակ խաղալ եւ գնալ ընտրությունների։ Հիմա կասեն այլընտրանքին թող ընտրեին։ Եթե ամբողջ քաղաքական դիսկուրսը գնում է նախկին ներկա ֆոնի մեջ, ամբողջ լրատվական դաշտը էլի նախկին ներկա է, այլ ձայներ չեն լսվում, ինչքան էլ լավ տեխնացու լինեն։ Գուցե իրական այլընտրանք չէին տեսնում։ Համենայն դեպս մի բան ակնհայտ է, գյումրեցիներին պետք չի մեղադրել։ Եթե դուք մեղադրում եք դիմացիներին սպանության, կոռուպցիայի մեջ եւ չեք կատարում ձեր գլխավոր խոստումը չթողնել, որպես իրենք մասնակցեն ընտրություններին, եւ դա օրենքի շրջանակներում այստեղ սամասուդի բաներ տարեր չկան կներեք։ Հետո կանգնել մեղադրել բնակչությանը պետք չի։ Եվ այո, չզարմանանք, որ 26 թվականին այս տարերը շատանան, որովհետեւ միլիարդավոր դոլարների են տիրապետում այդ մարդիկ։ Հայաստանը աղքատ երկիր է, Մոլդովայի նման, այստեղ մարդիկ կարող է գումարը վերցնել, գնան կատարեն այդ ընտրությունը, չթողնեիք, որպեսի տիրապետեին, ով է մեղավոր։ Երկու նկատառում Տիկին Դալաքյան, տեսեք, դուք ասում եք ընտրություն չկար։ Լևոն Բարսեղյանը եւ Երևանտաշինքը կարծում եմ դա ընտրություն էր։ Իրոք ընտրություն էր։ Եվ երկրորդը սև եւ սպիտակ, բայց այս անգամ սև եւ սպիտակը չաշխատեց, որովհետեւ եթե այսպես կոչված ընդդիմության ուժերին հաջողվի միավորվել Վարդան Ղուկասյանի հզոր տեխնատության շուրջ, ԿՊ-ն պարտվելու է այս ընտրություններում վերջնականապես։ Հիմա մազի վրա են կախված այս պահին։ Մենք որ մտնում ենք եթեր, մենք որ ձայնագրում ենք այս հաղորդումը,
այսինքն սա չի աշխատում։ Դե նոր տեխնոլոգիա դեռ չեն մշակել, պարոն Ստեփանյան։ Այդ ժամանակը եկել է վաղուց։ Դե ժամանակը եկել է 7 տարվա մեջ արդարադատություն իրականացել։ Ինչ վերաբերում է Եվրոդաշնքի տեխնացուին, ես դրա համար նշեցի, որ հնարավորություն չեն ունենում մարդիկ, որոնք այդ ծև սպիտակի մեջ չեն, նրանց ձայնը չի լսվում, որովհետև եթե ագրեսիվ քարոզչություն է, մարդիկ էլ սիրում են, չէ՞, նայել թուրքը դու ես, ստրուկը դու ես, չէ՞, ասում է տեսարաններ ենք ուզում, տեսարաններ Հռոմում, ժողովուրդը սիրում է տեսարաններ, մնացածը չի լսվում։ Դրա համար է ես չեմ աջակցել որևէ տեխնացուն, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, չեմ կարող Եվրոդաշնքի տեխնացուի մասին խոսել, բայց նա ասաց, որ ոչ աջակցում է ԿՊ-ին, ոչ նախկին իշխանություններին, բայց նախ դա չեն էլ հավատում մարդիկ, գիտեք, այնքան են մարդկանց մեջ մտցրել, որ կամ պիտի լինի ԿՊ-ից, եթե չի հայհոյում, ուրեմն ԿՊ-ից է, այդ իսկական այլընտրանք չի, կամ էլ պիտի Քոչարյանից լինի, դա էլ է շատ բարդ, գիտեք։ Չէ, դա իրականում շատ մեծ խնդիր է, ես իմ մաշկի վրա եմ դա զգում, չլինելով քաղաքական գործիչ, ընդհանրապես լինելով հաղորդավար փորձագետ, ինձ էլ են միշտ ասում դու ումն ես։ Այո, ես քանիկար ես իշխանական եմ։ Չի տեղավորվում, որ մարդ կարող է ոչ մեկինը չլինել, ուղղակի ներկայացնել ինքն իրեն եւ իր սեփական կարծիքը եւ համոզմունքները ներկայացնել։ Լավ, ինչևէ, այնուամենայնիվ, ըստ ձեզ գոնե ԿՊ-ն դասքես կքաղի այս իրավիճակից, նույնիսկ եթե, չգիտեմ, ինչ որ հրաշքով նրանց հաջողվի այդ պարոն Մարտուն Գրիգորյանի ձայները, հա, վերցնել եւ գնալ կոալիցիայով կամ չգիտեմ ինչով եւ դառնալ Երևանյան սցենար, այսինքն իրականացնել։ Դասեր քաղելու են թե ոչ այս իրավիճակից։ Այդ փոփոխությունները պետք է լինեն երկրի ներսում, իհարկե, դուք էլ դա նշեցիք։ Թե հերթական անգամ գնալու են հին ճանապարհով եւ դուք էլ նշեցիք, չէ, ինչու են այդ կրիմինալ տարրերը մասնակցում ընտրությունը։ Իսկ միգուցե դրա համար որ վաղը նրանց հեշտ լինի մեկուսացնել, ճնշում գործադրել նրանց վրա, որովհետև իրենց տակը շատ բան կա։ Այստեղ 3 սցենար կա, նախ Մարտուն Գրիգորյանը կամ կմիանա Վարդան Ղուկասյանին կամ չի միանա, կամ էլ այստեղ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան սցենարն է աշխատելու, Մարտուն Գրիգորյանին, Վարդան Ղուկասյանին թողնենք մի կողմ, արդյոք Սերժ Սարգսյանը կմիանա Քոչարյանին։ Այն մեղադրանքներից հետո, որ Քոչարյանը ուղղել է Սերժ Սարգսյանին, որ նա է Նիկոլ Փաշինյանին բերել իշխանության, մի փոքր անդրամաբանական է ճակերտավոր, որ քաղաքականությունում շատ անդրամաբանական բաներ են լինում։ Թող միանան, նախ դա հարցեր կառաջացնի իրենց ընտրազանգվածի մոտ, որովհետև շատերը կարող է Սերժ Սարգսյանի տեխնացուին ընդդեմ ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի, ով ասաց, որ հակառակը չի։ Եվ մյուս սցենարը Վարդան Ղուկասյանը կդառնա քաղաքապետ, բայց իշխանությունը լծակներ ունի, չէ՞, ինչպես Վանաձորում, մեկ էլ պարզի, որ Վարդան Ղուկասյանը դե մենք գիտենք ունի ապօրինի գույք եւ ասենք որպես քաղաքապետ արդեն նրան բանտարկեն, այնպես չի որ կավարտվի ամեն ինչ, եթե Վարդան Ղուկասյանը լինի։ Գիտեք, հաճը որն է, ընդհանուր առմամբ չկա քաղաքականություն, կան կոմպրոմատներ, մեկ օր առաջ իմանում ենք մի տեխնացուի, հորն ենք ձերբակալում, հաջորդ օրը բաց ենք թողնում, մյուս օրը նորից ենք ձերբակալում, բայց մենք չենք խառնվում արդարադատությանը, այս պրիմիտիվ, բարձունակ խոսակցություն։ Ինչ վերաբերում է Հայաստանին ընդհանուր առմամբ ինչ է սպասվում, ցավալին այն է, որ ժողովրդի մոտ ապաթիա է։ Ժողովուրդը ոչ մեկին չի վստահում, նույնիսկ ընտրությունների գնացողները չեն վստահում, բայց 26 թվականին, եթե այս վարչական ռեսուրսը, նաև ընդդիմության ձեռքում գտնվող միլիարդավոր դոլարները օգտագործվեն, Հիդին Էրասյանն էլ աջակցի, ԿՊ-ն չի հասցնելու որևէ փոփոխություն իրականացնել, կամ այսօրվանից պիտի իրենց փոխեն, բայց ես դա չեմ տեսնում, որովհետև հիմա էլ գյումրեցիներին են մեղադրում, բոլորը մեղավոր են բացի իրենցից, դուք էլ եք դա միշտ ասում, բոլորս մեղավոր ենք եւ ագրեսիվ մասսա ունեն այդ պոակի կոմենտ գրողներն են, այսպես ասած, որ իրանք ուզում են թելադրեն, օй դուք դավաճանել եք, եթե Փաշինյանին չեք ընտրում, դուք դավաճան եք։ Ժողովրդի մեծամասնությունը լավ էլ գիտակցում է դավաճանը ով է, եւ եթե այսպես շարունակվի, նախկին իշխանություններին մենք այլևս չենք կարող ոչինչ ասել, որտեղ այսօր իշխանության իրենք չեն։ Շատերը այդ պոակի աշխատողներն են կամ չգիտեմ ովքեր են այդ կոմենտիները հասել են այն մտքի արգասիքին, որ ասում են, որ Եվրադաշինքն էլ է Փաշինյանին դավաճանել, որովհետև Եվրադաշինքը պետք է Փաշինյանի հետ գնար ընտրություններին։ Իսկ եթե չի գնացել, ուրեմն աշխատել է, այսինքն մենք հայտնվել ենք ջարդած կոտրած տաշտակի առջև մեկ պատճառով, որ չենք աջակցել Փաշինյանին եւ աշխատել ենք Փաշինյանի դեմ։ Այսինքն մեկ եք հասկանանք, որ Հայաստանում եթե Նիկոլ Փաշինյանին չենք աջակցում, մենք ռուսամետ ենք եւ դա ժողովրդի մեծամասնության կարծիքը չի էլի եմ կգրում, եթե այդպես լիներ, այսօր մենք խնդրի առաջ չէինք կանգնի, մենք չէ, իրենք։ Ռուսաստան, դուք եք նշեցիք ձեր ելույթում, տեսեք,
Единая Россия պատգամավորի հայտարարությունը ազգանունը չեմ հիշում, կարևոր չէ։ Իրոք Ռուսաստանը որոշակի ազդեցություն ունեցել է այս ընտրությունների արդյունքներից ձեզ։ Ռուսաստանը ուղղակիորեն չգիտեմ ֆինանսական ինչ ազդեցություն է ունեցել, համենայնպես ընդդիմությունը այնքան ունի այդ միջոցներից, պետք է հերթը չէր հասնի Ռուսաստանին, որ կաշառք բաժանեին, համենայնպես իշխանություններն ասում են բաժանել են, դա թող իրավապահ մարմինները բացեն։ Ինչ վերաբերում է ոչ ուղղակի ազդեցությանը, շատերը Ռուսաստանում են աշխատում Գյումրիում արտագնա եւ այդտեղ էլ ենք մենք մեղադրում ինչու պիտի աշխատատեղեր չստեղծվեն նոր 7 տարի իշխանության եք որևէ լուրջ աշխատատեղ ես չեմ լսել որ ստեղծվի ոչ մեկ էլ չի ուզում իր երկրից թողնի գնա մենք գիտենք չէ Ռուսաստանում ինչ պայմաններով են աշխատում այդպես շատ ներություն շոկոլադնի չի իրավիճակը բոլորն էլ կցանկանան վերադառնան իրենց երկիր բայց հետո այնտեղ նոր վտանգ կա կարող են վզից բռնեն ուղարկեն հատուկ ռազմական օպերացիա իհարկե հնդիկների նման հետ կամ էլ ամեն օր շանտաժան են ասեմ ձեզ հետ ուղարկենք ես տեղեկատվություն եմ որ հայերին էլ են բռնում ուղարկում մարզերից հիմնականը մոսկվայից չէ բայց մարզերից ուղարկում բացի այդ պարբերաբար վախեցնում են որ հետ կուղարկենք եթե ձեր իշխանությունները իրենց լավ չպայեն որքանով է դա հաճելի այսինքն ես որևէ մեկին չեմ պաշտպանում ես նույնպես եմ կրկնում յուրաքանչյուր ոք ունի իրավունք ընտրելու այն տեխնազույն որ ուզում է քաղաքական մշակույթը թելադրողը դուք եք եթե դուք թելադրում եք այսպիսի մշակույթ ժողովուրդն ընտրում է եղածից եւ նոր տնտեսական վիճակը լավ չի Հայաստանի այսօր մենք բոլորս այստեղ ենք ապրում ամեն ինչը թանկացել է շատ բարդ է սոցիալ կյանքը ընդհանրապես Հայաստանում որևէ լուրջ աշխատատեղ չկա մարդիկ էլ գնում են Ռուսաստան եւ կապում են իրենց ապագան Ռուսաստանի հետ որտեւ այնտեղից են սնվում այսինքն սա իհարկե մեկ օրվա լուծելու հարց չէր բայց 7 տարվա լուծելու հարց էր գոնե Գյումրին կարելի էր որոշ չափով ապահովել աշխատատեղով կամ զարգացնել եթե չի արվել Ռուսաստանն կարող է դրանից օգտվել, իհարկե կօգտվի։ Իհարկե կօգտվի, իհարկե կան շատ լուրջ բացեր, լուրջ բացթողումներ իշխանության չեմ ուզում այդ բառը արտասանեմ, բայց ստիպված եմ քաղաքականության մեջ, երևի թե քաղաքականություն կա ներքին, երևի թե կա, բայց այնուամենայնիվ ինձ մոտ տպավորություն կար մինչև վերջի ժամանակներս, որ 20 թվականի հատուկ օպերացիայից հետո եւ 23 թվականի հատուկ օպերացիայից հետո Հայաստանում, Արցախում, մեր արցախցի հայրենակիցների մեջ, Հայաստանում, գյումրեցիների, Երևանցի կարևոր չի հայերի մեջ, այլևս որևէ պատրանք չի կարող լինել կապված Ռուսաստանի հետ եւ Ռուսաստանի դերակատարման հետ այն ինչ տեղի ունեցել մեզ հետ վերջին մի քանի տարվա ընթացքում։ Բայց արի ուտես, որ արցախցիները միտինգ են անում Երևանում որտեղ ինչ-որ մարդիկ, ես լսել եմ այդ հայտարարությունները, ասում են դիմենք Ռուսաստանին, նորից, դիմենք Ռուսաստանին, Ռուսաստանը կօգնի, Գյումրիում ասում են հա ու երկրորդ բազան մեր ստեղի կյանքի երաշխավորն է, չգիտեմ, ես անձամբ եմ դա լսել, մենք Գյումրի էին գնացել, ասում են հիմա եթե այդ բազան դուրս գա, այդ ով է պաշտպանելու սահմանը, մեզ ով է Թուրքից պաշտպանելու, ինչ է տեղի ունենում մեր հասարակության ներսում ինչի ենք մենք այդքան իրողություններից կտրված, որ նույնիսկ այդ հանցագործությունները, որոնք գործել են մեր նկատմամբ, եւ որի մեղավորը առաջինը մենք ենք, ես նորից եմ ստիպված դա ասել, մենք դա չենք գնահատում եւ չենք հասկանում ինչի է դա տեղի ունեցել եւ ում էր դա պետք։ Նախ ես էլի նշեմ, որ դրական շարժ կա այնպես չի որ մեծամասնությունը այդպես է մտածում։ Կներեք ես հակառակն եմ տեսնում։ Ես հակառակ տենդենս եմ տեսնում։ Գյումրի ընտրությունները կոնկրետ ինձ համար դա հակառակ տենդենսի արտացոլում է։ Էլի ես թվականակը չկրկնեմ։ Իմ կարծիքով դա առավելագույն չի։ Չէ, դա է պետք է Բան Ստեփան, խնդիրը որն է, ռուսական ռոպագանդան դեռ այստեղ աշխատում է։ Մենք ինչու ենք միշտ մեղադրում։ Այո, ինչու ենք մեղադրում։ Կներեք, այդ մարդիկ սովորական հողագործ, ասենք իրենց առօրյա աշխատանքում են զբաղված։ Իրենք պարտավոր չեն ազատություն ռադիոկան, այնտենց պայմանական ասենք։ Ազատություն։ Ոչ Հայաստանի ազատությունը, որը այստեղ ՀԱԿ-ի միջոցով իհարկե դարել է ռուսական ազատություն ռադիոկայան, ազատ լուրերին կարող է այսպես անունը դնենք, չեն տիրապետում։ Ռոպագանդան շատ է, որքան կայք կա անկախ մի քանի անգամ
ասում են կա ռուսամետ, բայց դա մեր խնդիրը չէ, այդ հիբրիդ պատերազմի դեմ որ պայքարում են, չէ, կարծեմ մեր ծառայությունն էլ անվտանգության խոսեց, ինչով են պայքարում, ո՞նց են պայքարում։ Հետո կան քաղաքական գործիչներ, որոնք ամեն օր ասում են, որ մեզ Ռուսաստանը կփրկի, մարդիկ էլ որոշ հատված է լսում են եւ հավատում են։ Բացի այդ, Հայաստանի իշխանությունները իրենք ոչ հապկից են դուրս եկել, ոչ ԵՏՄ-ից։ Հիմա ամեն մարդ մտածում է, թե Հայաստանն էլ ասում է, պետք չի Ռուսաստանից ղեկավարությունը հեռվանալ։ Այսինքն, այդպես չի, որ բոլորն են կարծում, որ Ռուսաստանը վատն է։ Այո, համաձայն եմ ձեզ։ Այդ վատն է, այսպես չափազանցված ասենք։ Ինչ հավեմ է Ղարաբաղի բնակչությանը, նախ ես թվականակը տեսա այդտեղ Ղարաբաղի նորից շատ ողջունելի է ամբողջ բնակչություն։ Ասում են 10,000 կազմակերպիչներ են այդպես ասում։ Չգիտեմ։ Համենայն դեպս ես նշել եմ, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը կարող է ասել, այո, մենք ուզում ենք Ռուսաստանը հետ գա։ Եվ երբ որ ասում են Արցախի հարցը փակում են, ես ասում եմ պետք է չփակեն, բայց եթե պիտի Ղարաբաղի օրինական ներկայացուցիչներ եւ բնակչության որոշ հատված ասի Ռուսաստան նորից հետ արի եւ մեզ էլի կռվածրա Ադրբեջանի հետ, իհարկե, ուրեմն այդ հարցը փակա։ Դուք եք փակում։ Եթե դուք նորից այդ հարցը տալու եք Ռուսաստանին, որ երբ ուզի այսպես պինգ-պոնգի նման հանի ձեզ կներեք, իհարկե, հետո հետ ուղարկի, ավելի լավ է փակվի, կներեք, որ այսպես եմ ասում։ Եվ գիտեք, տարիներ շարունակ տասնամյակներ ռուսական ռոպագանդան սովետական միությունից այստեղ աշխատել է։ Այդ մարդիկ ապրել են այդ ժամանակաշրջանում։ Ես չեմ արդարացնում, բայց Ռուսաստանի բնակչությունն է, չէ, ամբողջը գտնվում է ազդեցության տակ։ Եվ իրոք հավատում են իրենք, որ այնտեղ ֆաշիստներ են, նացիստներ են, ՆԱՏՕ-ն հարձակվում է։ Մենք մեզ համար ծիծաղելի է, բայց իրենք ինֆորմացիան այդտեղից են ստանում եւ ազդվում են։ Իրենք հա, բայց չէ որ մեր երկրի ներսում կա նաև այլընտրանքային լրատվամիջոցներ, ես հասկանում եմ, որ մեր լրագրության մակարդակը մեղմ ասած կաղում է, եւ մենք Գյումրիում էլ դա տեսանք հայտնի դեպքի ժամանակ, ես չգիտեմ, ես միացրեցի այդ տեսահոլովակը, ինչ էր, չգիտեմ, 1 րոպե նայեցի, անջատեցի, չկարողացա դա նայել, դիտեի, այնինչ տեղ ունեցավ, չէ, մի դիտեք, դիտելու բան չի, ահավոր է, բայց այնուամենայնիվ որ լրագրություն կա, չէ, Հայաստանում քաղաքական միտք կա երևի, փորձագիտական շրջանակներ կան, այդ այլընտրանքային տեսակետը կա, Ռուսաստանում դա չկա։ Դրա համար արդյունքներով հարցումների Ռուսաստանի դաշնակից արդեն 5-րդ հորիզոնականում է Ռուսաստանը 5 տարվա մեջ պարոն Ստեփանից լավա տեսեմ։ Սա լավ արդյունք է։ Մենք հարյուրամյակներով մի հատ Ռուսաստան ենք փրկիչ տեսել։ Եկեք մեզ մի փոքր օպտիմիստ լինենք։ Ինչ վերաբերում է նրան թե գյումրեցիների ինչու որոշ հատվածը Ռուսաստանի տեխնատուին ընդրեց, որովհետև դա սխալն է իշխանության։ Եթե դուք որևէ բան չեք առաջարկում, եթե որևէ խնդրի լուծում չեք տալիս, եթե ժողովուրդը տեսնում է, որ որևէ հարցում առաջընթաց չկա, խաղաղություն չկա, տնտեսությունը չի զարգանում, կոռուպցիան արմատախիլ եղած չի, ասում են դե նա նույն բանն է, էլի իրանց մտածելով ինչ տարբերություն հիմա սուպերմարկետներ կգնեն այսօրվա իշխանությունները թե նախկին իշխանությունները։ Մենք գիտենք, որ այնպես չէ, այստեղ թափանցիկ է ամեն ինչ այսօր։ Տեղափոխվենք արտաքին քաղաքական դաշտ, Ալեքին Դալեքյան, բավականին հետաքրքիր զարգացումներ են մեր տարածաշրջանում, կապված Իրանի ակտիվության հետ, կապված ԱՄՆ-ի ակտիվության հետ երկար ժամանակ խոսվում էր եւ հիմա էլ են դեպ խոսում այդ նույն ձեր ասած ռուսական գծի սպասարկումները, որ Ամերիկային ընդհանրապես տարածաշրջանը հետաքրքիր չէ։ Ընդհանրապես հետաքրքիր չէ, այստեղ Ռուսաստանը եւ այսօր եմ կարդացել։ Ռուսաստանը եւ Իրանն են որոշումներ կայացնելու։ Աստորեն լավ դա դնենք մի կողմ։ Մենք տեսնում ենք, որ դա մեղմ ասած այդպես չէ, Ամերիկային տարածաշրջանը հետաքրքիր է։ Եվ հետաքրքիր է ոչ միայն Իրանի համատեքստում, բայց առաջնահերթը Իրանն է։ Թրամփը 2 ամիս, 2 շաբաթ։ Այո, արդեն 2 շաբաթ։ Արդեն անընդհատ փոխվում է, հա, ես արդեն հա ինքս եմ խառնում, հա, շփոթում, ժամանակ է տվել։ Լինելու է հարվածս դες թե ոչ, ինչպեսի դրսևորում դա կարող է ստանալ, եւ որքանով է հավանական, որ ԱՄՆ-ն եւ Իրանը վերջ-վերջո լեզու կգտնեն եւ կստորագրեն այդ փաստաթուղթը։ Նախ այդ նույն քաղաքագետներն ասում էին, որ Պուտինը եւ Թրամփը կիսում են աշխարհը։ Կիսել են արդեն, չեմ կարծում, Թրամփի արձագանքից չկրկնենք, որ զայրանում է Պուտինի վրա, իդեպ որքանով է հավասարն է իրեն դիտարկում Պուտինին, եթե զայրանում է, ինչ ասում, զայրանում եմ նրա վրա, ոնց որ այն մանկապարտեզում ասում են, խելոք բայ քեզ, Զելենսկու վրա եմ զայրանում, քո վրա եմ զայրանում, դա նման չի, որ իրենք երկուսով հավասար են։ Այլ ակտորների մասին մենք խոսել ենք,
դրանք շատ են, այնպես որ երկուսով չեն։ Հիմա Իրանն ու Ռուսաստանն են կիսում։ Բա որ մենք քննարկում ենք, որ Իրանին կարող է ԱՄՆ-ն հարվածի, որ հարվածի էլի Իրանը ինչ-որ բան կիսելու է, այստեղ ինչ-որ մեկի հետ, կամ Ռուսաստանն ու Իրանը ո՞նց են կիսում, բա Թուրքիան թույլ է, հա, Ռուսաստանից ու Իրանից, կամ Ռուսաստանը Իրանի դաշնակիցն է, թուղթ էին ստորագրել, բայց հիմա որ ԱՄՆ-ն հարվածի, Ռուսաստանը գալու է պատերազմի ԱՄՆ-ի հետ էլ այսօրվա Տրամպի։ Սա հռետորական հարց էր։ Ինչ վերաբերում է ինչ կլինի, տեսեք, Իրանում պետք է փոխվի իշխանությունը, պարտադիր, այդ հոգևոր իշխանությունը պիտի ավարտվի։ Կոռումպացված Ես խոսել եմ դրա մասին, 210 միլիարդ դոլարանոց բուրգ է, Սեդատ է կոչվում, Այաթոլլային է պատկանում, մի երկրում կարող եք կարդալ դրա մասին գրել է ԱՄՆ դեսպանատունը Բաղդադի, որ 200-210 միլիարդ դոլարանոց բուրգ է, դա հոգևոր կղերական իշխանություն է օգտվում այդ գումարներից, իսլամական պահապանների կորպուսը, եւ դա մի երկրում, որտեղ 40%-ը պաշտոնապես աղքատ է եւ ինֆլյացիան էլ գիտեք ուր է հասել։ Բացի այդ հոգևոր առաջնորդը չունի որևէ հեղինակություն, մենք գիտենք, չէ, ցույցերը չենք մոռացել եւ դրա ապացույցը ռեֆորմիստ ղեկավարի ընտրությունն էր։ Այսինքն ունենալ աշխարհիկ Իրան, որը մեզ 3+3 հարթակ չի տանի, որը շախեդներ չի վաճառի Ռուսաստանին եւ տարածաշրջանը չի կիսի Ռուսաստանի հետ, բարձր որ մեզ ավելի ձեռնտու է, որ ունենալ լավ հարաբերություններ Արևմուտքի հետ։ Մենք գիտենք, որ ռեֆորմիստներից էր Զարիֆը Եվ իրենց տնտեսության այսպես նախարար է կոչվում, որին վերջերս հեռացրեցին։ Եվ նա շատ մտերիմ է Փեզեշքյանի հետ։ Այսինքն ներքին խմողներ արդեն կան։ Իրան այնպեսի երկիր չի, որ իրենք տենց հրապարակային իրար դեմ խոսեն։ Բայց ակնհայտ է, որ կա երկու հատված։ Մեկը կողմնակից է միջուկային գործարքի վերադարձին, մյուսը ասում է մենք որևէ բան չունենք ձեզ հետ բանակցելու։ Նայած ոչ թևը կհաղթի, ըստ այդմ էլ մենք կունենանք ինչ-որ զարգացումներ։ Համենայն դեպս Իսրայելը իհարկե պատրաստ է, եւ եթե ԱՄՆ-ն թողնի եւ Իսրայելը այդ հարվածները կատարի, այսօր չկան Հզբոլլա, հուսիտներ, Համաս թուլացել են եւ Իրանը մերկ է այդ հարվածների ֆոնին, ինչ եմ կարծում նրանք կարողանան դիմագրավել Իսրայելի եւ ԱՄՆ-ի համատեղ ինչ որ օպերացիայի, ես չեմ ասում պատերազմ է լինելու։ Սա արդեն Իրանի իշխանությունից է կախված, ունենալ արևմուտքի հետ նորմալ հարաբերություններ ունեցող Իրան մեծ ձեռնտու է, ունենալ Ռուսաստանի հետ մտերմացող եւ թուլացող Իրան իհարկե մեծ ձեռնտու չի։ Մանավանդ այստեղ մի հարց կա Ադրբեջանին են դիտարկում որպես Իրանի վրա հարձակման պլատֆորմ, բայց Իսրայելը օդով էլ կարող է հարվածել միջուկային օբյեկտներին, այնպես չի պարտադիր է Ադրբեջանի տարածքից զորքը հարվածի, բայց Ադրբեջանը բարդ իրավիճակում կհայտնվի, որտեղ Ադրբեջանը միատարր երկիր չի, այնտեղ կան փոքրամասնություններ, որոնք Իրանին համակրում են, այսինքն կարող է Իրանը տուժի, բայց այնպես չի, որ Ադրբեջանը չի տուժի, եթե հետ հարվածները լինեն Ադրբեջանի ուղղությամբ կամ էլ Իրանը ներսում երկրի իր ագիտացիան Երկուսն էլ ունեն փոքրամասնություններ իրար համակրող, այսինքն այստեղ win-win խաղ չի լինելու իմ կարծիքով։ Մեղմ ասած իրավիճակը շարունակում է մնալ անորոշ։ Այո, Տրամպի քաղաքականությունից կախված, որը օրվա քաղաքականություն է, ստրատեգիա չի իմ կարծիքով։ Իսկ ուկրաինական տրեկում Ռուսաստան, ԱՄՆ բանակցությունները ինչով կարող են վերջանալ այստեղ։ Մենք կանխատեսում ենք, որ ոչինչով չեն վերջանա, որևէ հրադադար չի լինի, խաղաղության մասին չեմ էլ խոսում, նույնիսկ ավելի է սաստկացել ռազմական գործողությունները։ Ակնհայտ է, որ Ուկրաինան ստացավ դաշնակիցներ, հանձնից ռազմականացող Եվրոպա եւ ոչ միայն եվրոպական մայրցամաքում գտնվող Կանադա, Ավստրալիա, Ճապոնիա, Հարավային Կորեա, Թուրքիա, Չինաստանն էլ համաձայնվել է խաղաղապահներ ուղարկել, որքանով է դա պետք Ռուսաստանին, այլ հարց է։ Այն, որ Պուտինը չի ուզում գնալ խաղաղության, քանի դեռ կարծում է, որ կարող է ուժով լուծել Ուկրաինայի խնդիրը, դա էլ է պարզ, բայց տեսակ Տրամպը շատ կոպիտ արձագանքեց Զելենսկու դեմ Պուտինի հայտարարություններին, տեսնում եք, նա իհարկե ասեց Զելենսկուն է կպատժի իբրև թե եւ եթե նա չհամաձայնվի այդ ուրեմն մետաղների գործարքին, բայց միևնույն ժամանակ մերժեց Պուտինի առաջարկը արտաքին կառավարում մտցնել Ուկրաինայում։ Այսինքն իմ կարծիքով 3 սցենար կա, կամ Տրամպը կհոգնի այս ամեն ինչից, որ մի օր ասեց կամ հիմա կամ մենք դուրս ենք գալիս, հասկանալով, որ ոչ մի բանի չի հասնում, հիմա իր ուշադրությունը կշեղի այլ տարածաշրջաններ, Մերձավոր Արևելք, Հարավային Կովկաս կամ ներքին խնդիրներ, որտեղ գնալով ինֆլյացիայի մասին են խոսում, որ աճում է այս պատերազմների պատճառով, հետո ընտրություններ են մոտենում, այնտեղ բազմաթիվ գործեր կան դատաներում ընդդեմ Տրամպի, այսինքն Տրամպը արդեն կղմվի իր ներքին
քաղաքականության մեջ։ Երկրորդ տարբերակը այդ որ այստեղ ինդիմությունը այդքան երազում է, նա կզիջի Ուկրաինան Ռուսաստանին, բայց այդտեղ դա չի ավարտվի, որովհետև կա Եվրոպա, կան այլ կենտրոններ, որոնց մասին մենք խոսել ենք, եւ այդպես չի, որ Ուկրաինան այդպես կուտեղի վրա հանձնելու են Ռուսաստանին, Հնդկաստանը, Չինաստանը, Սաուդյան Արաբիան, Թուրքիան, որոնց ձեռնտու չի Ռուսաստանի ուժեղացումը։ Երրորդ տարբերակը նա արդեն Ուկրաինային կզինի այդ որ ասած այնքան, որ արդեն Ռուսաստանը վատ իրավիճակում հայտնվի։ Այս երեք տարբերակները դեռ պետք է դիտարկել։ Իսկ կա ամենահավանական ասես։ Ամենահավանականը այն է, որ ԱՄՆ-ն ուղղակի կամաց իրեն դուրս բերի այս զարգացումներից, եթե կարողանա Չինաստանի հետ պայմանավորվել, որովհետև Սի Ցզինպինը պիտի հունիսին կարծեմ այցելի ԱՄՆ, Տրամպը դրա մասին խոսեց։ Եթե Տրամպը կարողանա Չինաստանի հետ ինչ-որ գործարքի գնալ եւ դա ներկայացնել որպես հաղթանակ, կարծում եմ այս ռազմական օգնությունը կշարունակվի Ուկրաինային, որը Բայդենի նշաձողը կշարունակվի, ոչ ավել, ոչ պակաս, ինչպես 16 թվականներ, 4 տարի այսպես զինել եւ որևէ լուրջ բան ռազմաճակատում չի փոխվի, մի գյուղ ավել, մի գյուղ պակաս, մինչեւ տեսնենք նոր ընտրություններ։ Բայց այստեղ կա նաեւ քրոնոլոգիայի խնդիր, որովհետեւ Թրամփի պայմանավորվածությունները Սի Ցզինպինի հետ, այդ թվում նաեւ մեծապես կախված են նրանից, թե նա որքանով նա կհաջողվի Պուտինի հետ պայմանավորվելու գործընթացում, այաթոլլաների ռեժիմի հետ պայմանավորվելու գործընթացում, որովհետև մենք հասկանում ենք, որ դա Չինաստանի ճակերտավոր, բայց ակտիվներն են գլոբալ, խաղատախտակում, եւ Թրամփը իզուր չէ, որ Ռուսաստանի ուղղությամբ այդ քայլերը անում է կամ Իրանի ուղղությամբ, նա պետք է ինչ-որ մի բան ներկայացնի Չինաստանին, Չինաստանը ոչ Իրան է, ոչ էլ Ռուսաստան է, եթե դու գնում ես բանակցությունների այդպիսի խաղացողի հետ, դու պետք է խաղաքարտեր ունես, Թրամփը սիրում է, չէ՞ միշտ ասել, խաղաքարտեր չունեք դուք, հիմա Սի Ցզինպինը ունի խաղաքարտեր, եւ Թրամփը ստեղ պետք է խաղաքարտեր ցույց տա, որը չգիտեմ, կվախեցնի Սի Ցզինպինին կամ կստիպի նրան խաղաքարտերը գցել սեղանին։ Դա մի տարբերակ ունի Տրամփը, պիտի արդեն Պուտինի հետ ասի, ես պայմանավորվում եմ, իհարկե դա անհնար է այսօրվա Ռուսաստանի հետ, բայց Չինաստանին համենայնիվս պետք չի, որ պատերազմը ավարտվի։ Ես դրանում վստահ եմ, որովհետև եմ ասում երկուսին էլ մաշեցնում են։ Այո, Տրամփի սխալը այն է, որ միանգամից ՆԱՏՕ-ի անդամակցությունից հրաժարվեց Ուկրաինայի, ասաց, որ այդտեղ տարածքները պատկանում են Ռուսաստանին, բայց դա Տրամփը ամեն օր կարող է փոխել, չէ՞։ Հիմա արկոսի չեմ ճանաչում, ես տենց բան չեմ ասել, որ ասած դիկտատոր Զելենսկին, դու ասած ես տենց բան եմ ասել։ Այսինքն չենք զարմանա, որ Տրամփը նորից խաղադրույքները բարձրացնի Պուտինի հետ, Պուտինը իհարկե այդտեղ կնետվի Չինաստանի գիրկը եւ Տրամփը կասի Չինաստանին կամ ինձ հետ էս պայմանավորվում կամ ես Պուտինին էմսի վատ իրավիճակում կդնեմ ռազմական, որ նա ինձ հետ կպայմանավորի, որտեղ մենք գիտենք, որ ԱՄՆ-ն կարող է Ռուսաստանին ռազմական առումով դնել վատ իրավիճակի մեջ։ Չինաստանը տնտեսական հիմնական երկիր է, նա ռազմական առումով չի կարող Պուտինին օգտակար լինել։ Իսկ եթե Տրամփը Ուկրաինային զինի այնքան, որքան պետք է եւ արդեն պատերազմը տեղափոխվի ռուսական տարածք իրականում, այդտեղ Վլադիմիր Պուտինը հաստատ ավելի կգնա պայմանավորվածությունների, չէ՞։ Ես վստահ եմ դրանում, որովհետեւ տեղափոխել պատերազմը Ռուսաստան շատ թանկ կնստի իր իշխանության վրա։ Տրամփը կարող է ճնշել Պուտինին։ Այստեղ հիմա պիտի հասկանանք, իսկ ինչ վերաբերում է Իրանին, Իրանի հարցը առավել պարզ է, որովհետև եթե Ռուսաստանի հետ կապված Տրամփը խաղում է, Իրանի հետ կապված նա չունի խաղալու բան ոչ մեկի հետ։ Նա Իսրայելի դաշնակիցն է, կտրուկ դիրքորոշում ունի միջուկային ուրեմն գործունեության հետ կապված Իրանի, եւ այստեղ Իրանը ունի երկու ընտրություն, երրորդը չկա։ Կամ գնալ բանակցությունների, կամ դառնալ Ռուսաստանի պրոքսի գործիքը, շարունակել լինել մի երկրի գործիքը, որը ինքը կարող է ԱՄՆ-ի հետ պայմանավորվել։ Ես կուզեի նաև մենք խոսեինք Պուտինի ընտրության մասին, Ռուսաստանի ընտրության մասին, որտեղ Թրամփը առաջարկում է Պուտինին հետևյալը՝ մեծ հաշվով դուրս գալ Չինաստանի տակից եւ Չինաստան ԱՄՆ գլոբալ հակամարտության շրջանակներում զբաղեցնել ամերիկյան կողմը։ Սա է, այդ ամենը, այդ ինչ որ խոսվում է, խաղաղություն, պատերազմ, կիսել եւ այլն, մենք հասկանում ենք, որ հիմքում ընկած է այս ցանկությունը։ Հիմա Պուտինը ումից է ավելի շատ վախենում՝ Թրամփից, թե Սի Ցզինպինից, որովհետեւ սա կարևորագույն հարց է, ես հասկանում եմ, որ շատ եմ պրիմիտիվացնում, բայց իրականությունը սա է։
Եվ ընտրությունը դրանից է կախված։ Պրիմիտիվացնելու խնդիր չկա, այդ ընտրությունը չի կարող լինել։ Երկուսն էլ վախենալու են, ասեմ ինչու։ Չինաստանը տնտեսապես տիրապետում է այսօր ռուսական տնտեսությունը, շնորհիվ Վլադիմիր Պուտինի կախվածությունը Չինաստանից ավելի մեծացել է։ Երկրորդը, նույնիսկ եթե ԱՄՆ սանկցիաները հանի, մեծամասամբ սանկցիաները դրված են Եվրոպայի կողմից, այստեղ Եվրոպայի դերը պիտի արդեն գա, իսկ Եվրոպան ասում են մենք Ուկրաինայի կողմն ենք։ Սառեցված ակտիվները, SWIFT-ը նույնիսկ որ ասին մեզ նորից միացրեք SWIFT-ին, դա Բրյուսելում է գտնվում, այդտեղ ԱՄՆ-ն որևէ բան չի կարող անել։ Առևտրաշրջանառությունն էլ հիմնականը Եվրոպայի հետ է, ԱՄՆ-ի հետ չունի առևտրաշրջանառություն, որ սանկցիան հանեն, Ռուսաստանը ծաղկի։ Երկրորդը, Ռուսաստանը մեծ ազդեցություն ունի Միջին Ասիայի երկրներում։ Եվ տնտեսական եւ քաղաքական հիշում եք Տոկաևը ոնց կարողացավ վռնդել հապկ զորքերը այնտեղից Չինաստանի ղեկավարի զանգից հետո ընդամենը զանգից բոլորը դրա մասին խոսում են եւ Էրդողանի այսինքն Միջին Ասիայում նա ունենա լուրջ խնդիրներ Վլադիմիր Պուտինը պետք է իրեն դա չեմ կարծում Չինաստանից եկող վտանգները շատ են ել չասած որ Չինաստանը արևելքում մեծ տարածքներ պատմականորեն իրենն է համարում չխորանանք ինչ վերաբերում է Տրամպին Տրամպն էլ կարող է ուզինել Ուկրաինային այնքան մենք խոսեցինք, որ ռազմաճակատում Պուտինն ունենա խնդիրներ նավթի գնի հետ կապված, ինչու է կարևոր, որովհետև Ռուսաստանի բյուջեն ռազմական նավթի գներից է կախված, եւ արդեն 2-3 ամսվա ընթացքում դեֆիցիտը ավել է, քան անցյալ տարի ամբողջ տարվա ընթացքում ես հետևում եմ, որովհետև նավթի գինը ընկնում է գնալով։ Սաուդյան Արաբիան էլ կօգնի, գիտեք, այդ հարցում OPEC պլյուսը կհանի այդ էմբարգոն նավթի արտահանման, ինչպես ասես Տրամպը անդադ նավթ ուրեմն մենք արտահանենք, այնպես որ այստեղ հայտնի չի ավելի շատ Պուտինը որ կողմից կտուժի Ուկրաինան էլ չի շտապում գնալ խաղաղության։ Պուտինը մի քարտուն է եւ դրա համար է խոսում արտաքին կառավարումից։ Նա պիտի հեռացնի Զելենսկուն։ Եվ այնտեղ բերի իշխանության Իվանիշվիլի նման մեկին, ով կասի, որ մենք չենք կարող պայքարել, Արիստովիչի նման, տենց Միդվիդչուկի, մենք ոչնչանում ենք, դրա համար անդադ կրկնում է այդ երգը, որ Զելենսկին լեգիտիմ չէ, բայց տեսանք Տրամպը, չնայած Զելենսկու հետ իր վատ հարաբերություններին, հասկանում է դա։ Մի տարբերակ կա ստիպել, որ Ուկրաինան չպայքարի, իսկ դա կարող է լինել միայն Ուկրաինայի ղեկավարին փոխելով, բայց դա էլ է խնդրալու, որովհետև Ուկրաինայի բնակչությունը այնպես չի, որ պատրաստ է կապիտուլյացիայի, այսինքն այնպես չի Պուտինի իրավիճակը, այդպես լավ է։ Նա կարծում եմ կուզենա սառեցնի վիճակը եւ այսպես 4 տարի էլ մինչեւ տեսնենք ինչ կլինի։ Կա եւս մեկ հարց, դա ունի երևի թե ինձ համար սկզբունքային նշանակություն, որովհետեւ շատ են տարածվում Հայաստանում խոսույթը շատ է տարածվում, որին ես անձամբ չեմ հավատում։ Ռուսաստանը ունի նպատակ Նիկոլ Փաշինյանին փոխարինել սեփական տեխնացիով, այդ Իվանիշվիլյան Վրաստանի օրինակով օրինակ փոխել իշխանությունը եւ բերել իշխանության մի մարդու, որի հետ լինելու է շատ ավելի հեշտ պայմանավորվել, թե հենց Նիկոլ Փաշինյանի հետ էլ իրենք շատ հեշտ պայմանավորվում են։ Նախ Ռուսաստանը հիմա զբաղված է Ուկրաինայում իր խնդիրներով, դրա համար հարավային Կովկասում այդքան ակտիվ չի եւ չի կարողանում աջակցել Ադրբեջանին Հայաստանի վրա հարձակման վերաբերյալ նախ դա է կարևոր։ Երկրորդը Նիկոլ Փաշինյանը չի խանգարում Ռուսաստանին։ Ես չեմ ասում նա Ռուսաստանի մարդն է, բայց ինչ անի Վլադիմիր Պուտինը, բերի Ռոբերտ Քոչարյանին օրինակ, հետո ոնց է մեղադրելու, որ Հայաստանի իշխանությունները արևմտամետ են, դրա համար մեզ չեն օգնում։ Հետո ստիպված Չէ, իրանք չէ, կներեք, իրանք ասեն Նիկոլը սա հանձնել է, փչացրել է։ Էլի բայց հանձնելու բան կա։ Չէ, բազանգեզուրը։ Չէ, այ Նիկոլը որ այն ժամանակ չհանձներ, մենք հիմա չէինք հանձնի։ Իրանք միշտ կգտնեն այդ խաղաղության մենք եկեք նայենք այս պայդրությամբ որն է Զանգեզուրի այդ ճանապարհն է, որ Հայաստան իշխանությունները փաստորեն իրենց ցանկությամբ թե դրսի ճնշումներով արևմուտքի եւ Իրանի չեն զիջում, դա կարեւոր չի, բայց Ռուսաստանի համար դա շատ կարեւոր է ցամաքային կապ Թուրքիայի հետ երկաթուղի մերձավոր արևելք։ Այնպես որ եւ իհարկե Հայաստանի վրա դա քաղաքական ճնշում է եւ մահակ։ Այնպես որ Ռուսաստանը կուզենար իրեն լիովին հավատարիմ իշխանություն այստեղ ունենա Լուկաշենկոյի նման, բայց նախ դա ձեռնտու չի էլի եմ ասում, որովհետև այդ խաղը կավարտվի, որ մենք էլ Հայաստանին չենք պաշտպանում, որովհետև այնտեղ Փաշինյանն է։ Եվ եթե արդեն Թուրքիայի Ադրբեջանը դուրս գա Ռուսաստանի ազդեցության տակից եւ հարձակվի, Ռուսաստանը ո՞նց է մեզ պաշտպանելու։ Ես վստահ եմ, որ չի կարող պաշտպանել։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանը մեզ ընդհանրապես չի պաշտպանի։
Ցանկացած սցենարի դեպքում։ Նույնիսկ եթե Կրեմլում իշխանություն փոխվի, այսօր Ռուսաստանը իր իրավիճակում չի։ Եթե նույնիսկ գա ամենահայամետ իշխանությունը, ես միշտ խոսել եմ, ուզում է եւ կարող են, դրանք տարբեր բաներ են։ Բացի այդ Նիկոլ Փաշինյանը չի անցել կարմիր գծեր Վլադիմիր Պուտինի համար, բազան չի հեռացել, սահմանապահները լուրջ որևէ զիջում չեն համարում Ռուսաստանում, հա կարող է դուրները չի գալիս, բայց հիմա իրենք զբաղված են, դրան չեն նայում։ Հապկից դուրս չի եկել, ԵՏՄ-ից դուրս չի եկել, իրենց ագենտուրային ձեռք չեն տալիս, չէ, չեն բանտարկում, չեն ունեզրկում։ Վլադիմիր Պուտինին երբեք չի վիրավորում, ղարաբաղցիներն են մեղավոր, գյումրեցիներն են մեղավոր, Ռուսաստանի անունը երբեք չի հնչեցում, երրորդ երկիր կա տենց ինչ որ մի հատ, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը քրիտիկական չի, Եվրամիությունն էլ դեռ անդամ չենք։ Ադրբեջանի գործոնը։ Կարծում եմ սա երևի մեզ համար հարցերի հարցն է հաշվի առնելով, որ Ալիևյան Ադրբեջանը այսօր ներկայացնում է իրենից միջարորակ ուռուցք, որը անընդհատ լավ, միջարորակ ուռուցք, որը անընդհատ, այսպես ասեմ, վտանգներ է ստեղծում մեզ համար, մեր ինքնիշխանության համար եւ մեր անվտանգության համար։ Կարակոծները շարունակվում են Ադրբեջանի կողմից փաստացի, արդեն խնածախում տան վրա են կրակում, կան ապացույցներ, եւ ամեն օր մեզ մեղադրում են, որ մենք ենք կրակում Ադրբեջանի ուղղությամբ, ինչին ստանդարտ հայկական Հայաստանի պաշտպանության նախարարության պատասխանն է հնչում։ Այդ ամենը բոլորը տեսնում են, բոլորը հասկանում են ինչ է տեղի ունենում եւ որևէ մեկը չի արձագանքում։ Ընդհակառակը Գերմանիայի նախագահ Վալտեր Շտայնմայերը գալիս է Երևան, հետո նրա ադմինիստրացիան իր իջում տեղավորում է Լեռնային Ղարաբաղի մասին ինչ-որ սյուժե, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դրոշը, Ադրբեջանը նոտա է հղում եւ Գերմանիան ներողություն է խնդրում Ալիևյան Ադրբեջանից։ Ալիևյան Ադրբեջանը իրենից ինչ է ներկայացնում այսօր աշխարհի քարտեզում, ում է պետք այդ երկիրը ընդհանրապես դերակատարումը որն է այս երկրի, ինչը թույլ է տալիս նրան այսպես խաղալ։ Այն ինչ չի անում Հայաստանը։ Նախ Միջին Ասիայից եկող այդ տրանսկասպիան էներգագիրները, որ ուզում են Եվրոպան ուզում է ռուսական գազից ազատվել, որպես այլընտրանք, Ադրբեջանը այդտեղ որպես ճանապարհ իր կարևոր դիրքը ունի։ Երկրորդը արևմուտքը ամբողջ Կովկասն է ուզում, ոչ թե միայն Հայաստանը։ Այսինքն իրենք երկուսի հետ էլ երեքի լավ պիտի խաղան։ Այլ հարց է, որ այդ խաղի մեջ չպիտի Հայաստանի իրավունքները ոտնահարվեն, որքանով որ հնարավոր է, որքան որ իրեն շահերին է համընկնում, գիտեք, շահը շահի դիմաց։ Այսինքն Ալիևը ունի դեռ ինչ-որ իրենից կարևորություն, ոչ այնքան, որ ինքը այդքան ուզում է ցույց տա, որ տարածաշրջանային լուրջ երկիր է, բայց ունի։ Բացի այդ Ալիևը պրոքսի գործիք է Ռուսաստանի համար, եւ դա էլ են փորձում չեզոքացնել։ Դե մենք գիտենք, Եվրոպան դիվանագիտորեն soft power-ով փորձում է Ալիևին բերել։ Կարող է մի 10 տարուց հասկանան, որ դա անհնար է, ոնց որ նոր հասկացել են, որ պետք է ԱՄՆ-ից անկախ պաշտպանություն ունենան։ Մենք եվրոպացիներն ենք չքննադատում, այդտեղ քնում, զարթնում են, բանակից են խոսում, նորից են քնում, Ալիևը դիկտատորը նորից են քնում, սխալ է այդ քաղաքականությունը։ Եվ էլի այդ Պուտինին էլ, չէ, ասում էին, եկեք ումիրատվարից բար կա ռուսերեն, եկեք այնպես անենք, խաղաղվի Պուտինը, էլի, չգնանք պատերազմի, էսկալացիա պետք չի, այդպես արտահայտություն կար, չէ, Բայդենն էլ էր անում։ Դե մենք էսկալացիա, պատերազմը սկսել է, այլ ու ինչ էսկալացիա։ Կամ եկեք էսկալացիայի չգնանք, Ալիևի հետ վերջնական չխզենք մեր հարաբերությունները։ Դա Եվրոպայի սխալն է։ Իրենք անընդհատ այդ փափուկ ուժն են կարևորում եւ մինչեւ վերջ չեմ ասում խզեն, բայց պետք է կոպիտ խոսել եւ սա Եվրոպայի շահերից է բխում, Հայաստանի համար պետք չի, այսինքն Ալիևը այսօր Եվրոպայի վրա է մուննատ գալիս Ռուսաստանի հետ միասին, միայն Հայաստանի չէ։ Սա արևմուտքի հետ կապված ինչ շաբեմ է կրակոցներին, Ալիևը քանի որ չի կարող լայնածավալ հարձակման գնալ Հայաստանի դեմ կամ նույնիսկ ճանապարհի, նախ սրանով լուծում է հարց, որ Հայաստանի բնակչությանը լարվածության մեջ է անդադ պահում, այստեղ էլ անդադ ասում են հեսա պատերազմը կամ Ռուսաստանը կամ պատերազմը, սա այդ դաշտի մեջ է, մեր ժողովրդին վախի մեջ բայել, չեմ ասում, որ դա այդ վտանգը չկա։ Կլինի, եթե ԱՄՆ-ն շեղվի, եթե Եվրոպան խնդիրներ ունենա Ուկրաինայում, խաղաղապահներ ուղարկեն, կարող է պահի տակ մի բան լինի։ Եթե Ռուսաստանը սառեցնի իրավիճակը կարողանա գա հարավային Կովկաս, կարող է մի բան լինի, կարող է, բայց հիմա դրա ժամանակը չի։ Դրա համար այսպես
վախի մեջ են անդադ փորձում բայել հայ հասարակությանը պարակտել եւ չթողնել, որովհետեւ մենք զբաղվենք մեր երկրի զարգացմամբ եւ ներքին խնդիրներով։ Անդադ մտածենք, որ հեսա ուր որա Ռուսաստանն էլ մեզ կփրկի, եկանք Գյումրիին, որ միակ ճանապարհը բազան է։ Իմ փաստերը, որոնք դուք առաջ բերեցիք, Տիկին Դավթյան կապված Ադրբեջանի հետ եւ կապված Ադրբեջանի նշանակության հետ, այդ նույնը մենք կարող ենք նաեւ Հայաստանի մասով բերել, բայց միշտ ասում եմ, այո, միանշանակ Հարավային Կովկասը պետք է բոլոր խաղացողներին ամբողջությամբ։ Ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, ոչ Վրաստանը առանձին իրենցից շատ մեծ բան չեն ներկայացնում։ Բայց չէ՞ որ այդ նույն բանը մենք կարող ենք Հայաստանի մասով ասել, կա puzzle։ Եթե puzzle-ից հանում ես մեկ մասնիկ, օրինակ Հայաստանի, նույն ձև, ինչպես Ադրբեջանի, puzzle-ը քանդվում է։ Հիմա ինչի Ադրբեջանը կարողանում է այդ իր puzzle-ի այդ փուճուր կտորը վաճառել, որ Գերմանիայի նախագահը ներողություն է խնդրում նամակով, եւ այդ նամակը ադրբեջանական ԶԼՄ-ները հրապարակում են թույլտվությունները։ Իսկ Հայաստանը չի կարող։ Որովհետեւ մենք այն օրը խոսեցինք Արցախից մենք չենք խոսում։ Հիմա կասեն պետք չի, բայց մենք ցես այդ երկար հարցազրույց ունեցանք, որ դա մեր խաղաթղթերից, խաղաքարտերից որքան էլ տեղ եղանչի մեկն է։ Այսինքն Գերմանիայի ղեկավարը ասել որ միշտ հայկական է եղել Արցախը, չէր ասել եկեք նորից անկախացեք կամ Հայաստանը կարող է գրել, բայց նորություն է որ հայկական է եղել։ Այսինքն դիվանագիտություն պիտի։ Չէ, մեծ մոտից լրություն է։ Դե դրա համար մենք քննադատում ենք Հայաստանի իշխանություններին ասելով, որ այդ հարցը փակում է, գալիս է Հայաստան։ Առանցքային հարց կա այստեղ։ Երբ որ մենք չենք ասում դա, երբ մեր իշխանությունները չեն ասում դա։ Շատերը ասում են վախենում են։ Ես չեմ ասում վախենում են։ Ես կարծում եմ, որ չեն ասում, որպեսզի մեր դիրքերը չթուլանան, որպեսզի Ադրբեջանը, չհարցակվի, չգիտեմ, չեն ուզում բարդացնել իրավիճակը, բայց հարցը առաջանում սկզբունքային։ Դա իրոք օգնում է մեզ, իրոք դա օգնում է, որպեսզի այդ իրավիճակը չբարդանա, թե իրավիճակը էլ ավելի է բարդանում։ Սա սկզբունքային հարց է, որի պատասխանը ես անձամբ չունեմ, որտեղ ես իշխանության ներկայացուցիչ չեմ, ես ամբողջական տեղեկատվությունը չունեմ։ Եկեք ես 2 տարի լավ անդադ ասում եմ, որ Արցախի հարցը փակեցինք, խաղաղություն չստացանք, ինչ նշանակում չենք խոսում, որ չի հարցակվի։ Ամեն օր ասում եմ հարցակվելու եմ։ Մենք լսում ենք, չէ՞։ Դե միգուցե չեն խոսում, որ այս պահին չհարցակվի։ Հա, լավ, 2 օր։ Այսինքն մենք պատերազմը հետաձգում ենք ընդհանրապես։ Իսկ ինչ ենք անում այդ ընթացքում, ինչ որ զենքեր ենք արտադրել։ Դա էլ է սկզբունքային հարց։ Բանակն ենք վերափոխել, տնտեսությունն ենք զարգացրել։ Այդ ընթացքում 25-օրյա հավաքների մարդկանց ենք տանում, որոնք 40 անց են, 50 անց մարդիկ կան, եւ 50 անց մարդկանցից փորձում ենք ձևավորել ռեզերվ։ Բայց Հայաստան իշխանությունները միշտ ասում են, մենք թույլ ենք, չենք կարող կռվել, պետք չի պատերազմ։ Դե ուրեմն մեկը թույլ ենք, մեկը Ադրբեջանն ասում է տվեք ինձ արևմտյան Ադրբեջանը, ներողություն, ռեպարացիա եւ գիտեք այդ շարանը։ Ադրբեջանը ասում է ես պահանջում եմ ձեր կապիտուլյացիա, Հայաստանի Հանրապետության կապիտուլյացիա։ Մնացած այդ ամբողջ խոսքերը լիրիկա է։ Արցախը փակենք, չգիտեմ, սահմանությունը փոխենք, Արարատը հանենք, ցեղասպանությունից չխոսենք, հետո էդ էլ ենք արել, էլիա, չէ՞, դուք եք ասում, որ մեկը վտանգ կա էսկալացիայի։ Հաջորդը puzzle-ը հետ կապված Հայաստանը շատ մեծ կարևորություն ունի։ Նախ մենք Իրանի հարևանն ենք որպես կարևոր։ Ես չեմ ասում մենք Իրանի դեմ ինչ որ գործողությամբ պիտի միանանք, բայց լինել Իրանի պրոքսի գործիքը եւ լինել արևմուտքի հետ լավ հարաբերություն ունեցող նեյտրալ երկիր, արևմուտքին դա այստեղ պետք է։ 2. Երրորդը արևմուտքը Թուրքիային չի վստահում։ Թուրքիան երբեք էլ իրենց հավատային դաշնակից չի եղել, հատկապես ԱՄՆ-ին, չէ՞։ C300-ները հիշում ենք։ Այսինքն այստեղ մի գործոն է պետք, որը Թուրքիային գոնե քաղաքական առումով, չեմ ասում ենք Թուրքիայից ուժեղ ենք, իհարկե իրենց աջակցությամբ կարող ենք ուժեղ լինել։ Այսինքն Հունաստանի տարբերակը լավ, հակակշիռ։ Մյուսը մեզ պետք է քրիստոնյա երկիր, չէ՞, ասում են իրավունքներ, հիմա չէ մեկը կարող է ժպտալ, բայց դե բան են ասել, պետք է գնան իրենց ասացի այդից պահանջողը մենք ենք։ Չէ, սա իրականում մեզ համար լծակ է, որ մենք կարող ենք նույն ԱՄՆ-ի հետ հարաբերություններում օգտագործել։ Իհարկե, չենք օգտագործել։ Մենք այո ժպտում ենք, երբ որ դա ասում ենք, մենք հասկանում ենք դա, բայց այնուամենայնիվ դա կարող ենք օգտագործել։ Դե եթե այսօր Ամերիկան ասում է ռուսալեզու ժողովուրդը ուզում է Ուկրաինայում ապրել Ռուսաստանի հետ, եթե այդպիսի բան կարելի է հորինել, այդ էլ կարող ենք օգտագործել։ Բացի այդ, մի հատ բազա կա Հարավային Կովկասում, բա ինչով ենք մենք կարևոր, որ այդ բազան չլինի Ռուսաստան
Հայաստանի հյուսիսային Կովկասում արդեն ուշ խնդիրներ ունենալու հանձինս Թուրքիայի ազդեցության։ Այնպես որ մենք համ Ռուսաստանին բան ունենք կներեք վաճառելու, էլ չասած լոգիստիկ ճանապարհների մաս կազմելը Հնդկաստանի հյուսիս-հարավը։ Ես հենց դա եմ ասում, Բայց բազլը ընդհանուր է։ չենք խոսում եւ ամենակարևորը մենք իրենց ընդհանուր ենք պետք, բայց այսօր մենք ենք ժողովրդավար, իհարկե մեր թերություններով Վրաստանը տեսնում եք ինչ է անում, դե Ադրբեջանի մասին չենք խոսում, իրենց հենարանը, հատկապես Եվրոպայի այսօր Հայաստանն է իր թերություններով հանդերձ։ Այսինքն այստեղից է սկսվելու մի բան, եթե Հայաստանն էլ դառնա Վրաստանի եւ Ադրբեջանի նման ոչ ժողովրդավար երկիր, կորի ամեն ինչ եւ Ռուսաստանի ազդեցությունը այստեղ կուժեղանա։ Այդ Նիկոլ Փաշինյանը հպարտանում է ի դեպ ժողովրդավարության, բա օգտագործեք կամ քրեական դատանի ստատուտ եք ստորագրում, ոչ մի բան չեք անում, Պուտինը այնտեղից մուննաթ է գալիս, չստորագրեք, իմաստը ո՞րն էր որ պիտի ասեք, դե եկեք ոչ մի բան չանենք, հայցերը հետ կանչենք։ Այսինքն մենք կարող ենք ֆիքսել որպես արդյունք, որ իրականում Ադրբեջանը որևէ հավելյալ արժեք Հայաստանի հետ համեմատության մեջ իրենից չի ներկայացնում այլ խաղացողների համար։ Հավելյալ արժեք չի ներկայացնում եւ երկարաժամկետ առումով ավելի քիչ է ներկայացնում, ինչի որովհետեւ 2030 թվականը մինչեւ նպատակ կա Եվրոպայում հասնել կանաչ վերականգնվող էներգիա։ Եթե Ադրբեջանը կորցնի իր կարևորությունը այս ոլորտում, կարող է իր գազը վաճառի Ռուսաստանին, եթե ուզի։ Այդտեղ արդեն Եվրոպան այդ ասեղից, ինչպես ռուսական ասեղից դուրս է գալիս։ Տիկին Դալաքյան, ես առաջարկում եմ մեր այս հյուրաշփումը այս գեղեցիկ ֆրազայով սահմանափակել Ադրբեջանը կկորցնի։ Այո։ Մենք իրականում կհատակտեն մենք այդպիսի լավատեսության կարիք ունենք այսօր։ Մեր հասարակությունը լավատեսության կարիք ունի։ Երբ որ բոլոր տեղերից ինչ-որ սև, հա, դեղինով համեմված ինչ-որ, հա, լրատվություն է լցվում, շատ կարևոր է նաև ներկայացնել մեր մարդկանց իրականությունը, ինչպիսին է լինի այդ իրականությունը եւ իրականությունը, որտեղ կա նաեւ լավատեսություն։ Ինչի համար ես դες շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսպիսին էր մեր այսօրվա կարևորի մասին զրույցը, մենք զրուցում էինք կարևորի մասին քաղաքագետ Միտք վերլուծական կենտրոնի հիմնադիր Լիլիթ Դալաքյանի հետ։ Ձեզ հետ էր Դավիթ Ստեփանյանը, բարի գիշեր եւ կհանդիպենք։